Ինչ գինի եք նախընտրում։ Ես նախընտրում եմ չոր կարմիր գինի։ Եվ խոսքը գրում է հայկական գինու մասին։ Եվ ինչ եք ցանկանում այդ հայ խաղողագործներին, գինեգործներին։ Հայ խաղողագործներին առաջարկում եմ, մաղթում եմ եւ սիրում եմ։ Անամբ մանկություն եմ մաղթում հայ գինեգործներին, որպեսի, չէ, բայց մեկ-մեկ ամպեր լինի, որ անձրև գա, որ գինուն ջրջրվի, հա, բայց other than that, անամբ խաղողագործություն։